Ինչպես որոշեցիք մասնակցել վարչապետին։ Պարզապես ուզում էի մասնակցել, քանի որ Հայաստանի քաղաքացի եմ, հետաքրքրություններ առաջացել, առաջի անգամ ինձ թվում է ոչ մի երբ այսպիսի միջադեպեր չեն լինում, որ վարչապետի հետ հնարավորություն լինի անմիջապես հանդիպել։ Ես որպես Հայաստանի քաղաքացի ցանկացել մասնակցել։ Հավանում եք նրա երգը, որի հեղինակացվարի վրա, որ երգ է գրվել, տեսահոլովակ է նկարվել, տեսել եք։ Այո, իհարկե։ Սովորել եք օրինակ երգից հատված, որ միասին կատարեք։ Հատուկ չեմ սովորել, իհարկե։ Հատուկ։ Պարզապես հիշվող երգություն է։ Այսինքն դες դուր գալիս այդ լուկը, որ նվագում է վարչապետը։ Այո, իհարկե։ Եվ ձեր լուկի հետ կապված տեսնում ենք յուրահատուկ ինչ-որ խնդիր ներկայացնեք, հա, ինչ ոչ ուզում եք այսօր։ Իմ սեփական ոչն է, ինչ ասեմ, պարզապես որոշեցի մի քիչ ստիլնի հագնել, ոչ նորա ոչ։ Որտեղից եք դուք եկել։ Երևանից։ Մենք բոլոր միջոցառումներին մասնակցել Որտեղ Փաշինյանն է։ Այո։ Ինչպես է գնահատում երկրի ղեկավարի համերգային գործունեություն ծավալելու ընդհանուր զարգացումը։ Շատ բարձր, շատ։ Չեմ վատ բան չեմ տեսնում։ Եկել եք բարելու, ուրախանալու։ Այո, շփվելու, բարելու, ուրախանալու, ինչու՞ չէ։ Ես երաժշտական կրթություն ունեմ։ Ես մեր վարչապետն էլ ինչու՞ չէ։ Դավիթ Տիրապետ։ Մեր օրենքով ոչ մի այդպիսի բան արգելված չի, բնականաբար վարչապետը ամեն ինչ օրենքով է անում, ես էլ օրենքով կարող եմ իրավունք ունեմ մասնակցել։ Երաժշտական ինչ կրթություն ունեք։ Ես Հայատնովայի երաժշտական դպրոցում եմ սովորել, իրավաբանական կրթություն ունեմ, մանկավարժություն ունեմ, բոլորը ցանկություն կա մասնակցել, ուրախանալու։ Աշխատում եք այս։ Ներողություն։ Աշխատում եք։ Չէ, ես թոշակի տարիքի եմ հիմա։ Լավ է թմբուկ նվագում։ Որպես շատ ճիշտ ռիթմով եմ նվագում, շատ ճշգրիտ։ Հատկապես որ երգն եք սիրում իր նվագած։ Ես երգերը ընդհանուր լսում եմ եւ ինձ ամեն ինչն էլ դուր է գալիս։ Օրինակի հեղինակած երգը գիտեք։ Ձեզ դա ինչն է հետաքրքրում։ Չեմ կարծում որ դա այդքան կարևոր է։ Հիմնական օրինակ ֆլեշ մոբեր են կազմակերպում, երգում են իր հետ, դա Լավ է անում, ոչ մի անօրինական բան չի անում մեր Չէ, մենք չենք ասում վարչապետը։ անօրինական, ասում ենք օրինակ դուք սովորել եք։ Ինձ դուր է գալիս, ինձ դուր է գալի ամեն։ Մի քանի հարց է, ես կպահեմ։ Լսում եմ։ Ինչպես որոշեցիք մասնակցել վարչապետի այս համերգին։ Ուղղակի որոշեցինք։ ինչն է ձեզ այստեղ բերել ու ապարելու ցանկությունը ուրախանալու թե որ Փաշինյանն է Ուզում ենք միանանք պարոն Փաշինյանի, ասենք կատարել տեսնենք։ Գիտեք երգից հատված։ Չգիտեմ։ Ցավոք չգիտեմ։ Եթե չեմ սխալվում, դուք կոնդի բնակիչներից եք Այո, ես շնորհակալ եմ պարոն Փաշինյանին։ Իրականացնում կառավարության։ Լուծվեց ձեր հարցը։ Այո, հնարավորինս չափ լուծված է։ Հիմա էլի դիմել եմ պարոն Փաշինյանին եւ հույսով եմ մինչեւ վերջ հարցից լուծում կտա, որտեւ շատ ուշադիր է բոլոր նամակներին, բոլոր քաղաքացիների դիմումներին։ Այնպես որ ես իրանի շնորհակալ եմ 30 տարի անտուն էի, բայց իրեն մի անգամ այսպես պատահական հանդիպելուց հետո իմ կյանքը սենց 360 նոյեմբերի թե հոկտեմբեր տեսել եմ ու դեկտեմբերին, հա? Գիտեք որտեղ իր բնակավայրից դուրս էր գալի, ես խարխմերուկոց պետք է անցնել եկեղեցի էի գնում։ Այդ ժամանակ որ հանդիպեցի, ոտքով է թե մեքենայով։ Ոտքով էր գնում, մի քանի ասենք մարդկանց հետ։ Հանդիպումից հետո մյուս օրը ասենք քաղաքապետարանին էր ինչ որ ուղարկե բանը հանրական, այն մյուս օր ինձ կանչեցին ու ինձ գնման վկայագիր են տվել, որ բնակարան ձեռք բերեմ։ Այո, մեծ ցանկություն կա բարելու, ուրախանալու։ Եվ ընդհանրապես մասնակցում եք այսպես ակտիվ հա աշխուժ համերգների։ Չէ, առհասարակ այդպես չէ, բայց վարչապետին որոշեցի մասնակցել։ Եվ ինչպես է գնահատում Փաշինյանի թմբուկ զարգելու հրաշալի։ Հաճելի է լսել։ Իհարկե, նա ցույց է տալիս, որ ինքն է ժողովրդի մի մասն է եւ ինչ սովորական ժողովրդի մի մասն է, ինչ սովորական ժողովուրդն է անում, նույնը ինքը կարող է անել։ Առաջին համերգին եղել եք։ Ոչ, առաջինին ոչ։ Ինչ սպասելիքներ ունեք այս համերգից։ Ուրախանալ, բարել ուրախանալ, լավ ժամանակ անցկացնել։ Չի կաշկանդի դες Պաշտոնյաների ներկայությունը։ Չէ, ընդհանրապես ինչու։ Ասացիք Ժողովրդին մոտ իրանք էլ մեզ նման, ժողովրդի նման մարդիկ են։ Չեն կաշկանդում, բոլորը այդ ընկերություն են անում, շատ լավ է ամեն ինչ։ Ասացիք պատվիրակ եք դա փոքր։ Լավ կներեք, բայց ես ուշանում եմ արդեն ժամանակը անցել է։ Շնորհակալություն։